1990 թվականի մայիսը եկավ մեր հաղթանակներին ավելացնելու մեր նորօրյա պատմության ամենափառավոր էջը՝ Շուշիի ազատագրումը։ Այդ նշանակալից իրադարձության 22-ամյա տարելիցին և մեծ հայրենականի հաղթանակի օրվաներ նվիրված ապրիլի 9-ից մայիսի 9-ը Վանաձորի ուսումնական հաստատություններում պաշտպանական կազմակերպության խորհրդի և մարզպետարանի կրթության վարչության համատեղ որոշմամբ անցկացվող ռազմահայրենասիրական աշխատանքի միամսյակը։ Հաղթանակներին նվիրված միամսյակն էր ամփոփում Վանաձորի պաշտպանական կազմակերպության խորհուրդը։ Երկրապահ կամավորականները մեր ազգի սերուցքն էր կազմել, նրանք այն հերոսներն են, ովքեր պետականության բացակայության պայմաններում բառացիորեն կրծքով կանգնեցին թշնամուդը և ապահովեցին մեր այսօրը։ Եվ եթե մենք այսօր ունենք անկախ Հայաստան, ունենք հայկական պետականություն և դեռևս հայ ազգը գոյություն ունի այս երկրի վրա, որոշվում էր արցախյան ազատամարտում։ Եթե մենք, ինչպես մեր հերոսներից մեկն է ասում Ավոն, եթե մենք տանուլ տայինք արցախյան ազատամարտը, կտերթեինք մեր ազգի պատմության վերջին էջը։ Միամսյակի ընթացքում քաղաքի բոլոր ուսումնական հաստատություններում կազմակերպեցին զրույցներ, զեկուցումներ, հանդիպումներ արցախյան ազատամարտի և հայրենական պատերազմի մասնակիցների հետ։ Կազմակերպեցին մրցաշարեր հրաձգության նռնակի նետման ուժային վարժությունների, ինքնաձիգի քանդման հավաքման և ռազմակիրառական այլ մարզաձևերից։ Ներկաները կարևորում են ոչ միայն նշված մարզաձևերն, այլև հայրենասիրության և պատմության ու մեր ժողովրդի լինելույության գաղափարախոսությունը։ Ոչ մեկը զենքին ծանոթ չէ։ Շատերը ծառայել են, տարբեր են, ստեղ են ծառայել, որ իրանք հեռու են զենքից։ Այդ ամեն ինչը սովորում են մարտական դաշտ։ Իսկ այսօր Պարկ Աստու, դպրոցին Պարկ Աստու, սինվեկների են տղաները, որ ձեզ այնքան են կրթել, դուք այսօր հավասար են զինվորներից, առավել դուք արդեն սովորած գնում եք ծառայության։ Շնորհավորում եմ առաջին հերթին մեր երկրապահ կամավորական երկրապահների տոնը, մեր Շուշի ազատագրման արցախյան հերոսամարտերի և արցախյան հաղթանակի տոնը և հայրենական մեծ պատերազմի տոնը, և ցանկանում, որ մենք ազգովի պատերազմ չտեսնենք, մենք տեսնենք միայն հաղթանակներ մեր առօրյա աշխատանքի արդյունքում, որտեղ մեր ազգը արժանի է խաղաղ կյանքին, խաղաղ ապրելուն։ Ես կրկնված չեմ լինի նշեմ, բայց ամեն դեպքում զենք ունենալու պայմանով, որտեղ ուժեղ է նա, ով տիրապետում է զենքին, և ինչպես մեր կարգախոսներից մեկն էր, որ նույնպես լոռու մարզային դպրոցներում իրականացվեց նման թեմայով հշարադրության մրցարշավ, կարելի այդպես կոչել, եթե ցանկանում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Պաշտպանական կազմակերպության Վանաձորի խորհրդի նախագահ Խաչիկ Բալայանը հայտնեց, որ միամսյակի շրջանակներում անց է կացվել նաև ռազմակիրառական բազմամարտից քաղաքի առաջնություն, որի առաջին փուլը ուսումնական հաստատությունների առաջնության մրցումներն էին։ Դրանց արդյունքում ձևավորված 29 հավաքական թիմերի 174 մարզիկների լարված և անզիջում պայքարն ի վերջո ցույց տվեց, որ այս տարի նույնպես արդեն 4-րդ անգամ անն մեջ թիվ 25 դպրոցի մարզիկները ուժեղագույնն են, ովքեր վաստակելով 3025 միավոր զբաղեցրին մրցանակ այն առաջին տեղը և արժանացան պաշտպանական կազմակերպության Վանաձորի խորհրդի փոխանցիկ գավաթին։ 2834 միավորով երկրորդ տեղն զբաղեցրեց Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վարժարանի թիմը, իսկ երրորդ տեղում 2726 միավորով թիվ 2 դպրոցի թիմն է։ Խաչիկ Բալայանը բարձր գնահատականի արժանացրեց նաև թիվ 19, 24, 6, 9, 18, 27 և 10 դպրոցների կոլեկտիվների աշխատանքը, որոնց թիմերը ևս լավ էին նախապատրաստվել գավաթի խաղարկությանը և արժանավայել ձևով ներկայացրին իրենց կազմակերպությունները։ Ցածր արդյունքները ինձ ցուցաբերել թիվ 28, 30, 16, 22 դպրոցների և Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի թիմերը։ Անհատական հաշվարկում առաջին տեղն զբաղեցրեց թիվ 13 դպրոցի հավաքականի անդամ Սիրյոժա Հակոբյանը, երկրորդ տեղում մեր Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վարժարանի հավաքականից Էրիկ Զարկարյանը, իսկ երրորդ տեղում թիվ 25 դպրոցի հավաքականից Արեն Մանուկյանը։ Վանաձորի պաշտպանական կազմակերպության խորհուրդն ու հրավիրյալները շնորհավորեցին մայիսյան տոների կապակցությամբ և նվերներ, պատվոգրեր ու դիպլոմներ հանձնեցին հաղթողներին։ Խրախուսանքի արժանացան նաև մրցանակային տեղեր զբաղեցրած դպրոցների սկզբնական կազմակերպությունների նախագահներ՝ Լևոն Ավաքյանը, ԹԻՎ 25 դպրոց, Շահեն Շահինյանը, Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վարժարան, և Հակոբ Մամուլյանը, ԹԻՎ 2 դպրոց։ Միքերուստ անկերություն, Լուրեր։